Մենք ուզում ենք մարդկանց հետ շատ անկեղծ խոսանք։ Տեսեք, մենք չենք եկել ասում, ժողովուրդ ջան, մենք հաղթում ենք ընտրությունները, մեզ ընտրեք, ես վարչապետ եմ դառնում։ Մենք չենք եկել ձեզ խաբենք։ Մենք անկեղծ ասում ենք, ասում ենք մենք պարլամենտական ուժ կարող ենք լինել ձեր աջակցությամբ, եւ ես վստահ եմ, որ լինելու ենք։ Հարցնում եք ինչ եք անելու, ասում եմ բազմաուժ ազգային համաձայնության կլինի անունը, ոնց կլինի, կառավարությունա պետք ձևավորել։ Այդ իրար մի սուտելը պետքա դադարեցնել, որովհետև էս էլ են տեղը չի։ Էս նույն բանը 21 թվին ենք ասել, չեն լսեմ էս։ Երկու բևեռի էին բաժանվել իրար մորթելու կոչերով գնացին ընտրության, մնացած ուժերը մնացին բարիերի տակ։ Հիմա էլ իշխանություն ուզում ամեն ինչ անի, որ երկու բևեռ լինի։ Այսինքն նայեք, ինչ ասում է մենք ենք, չէ, ու այս երեք ուժերին մի բևեռ են, մեկ էլ իրանք են, ու մենակ իրանք իրար թիրախավորելով գնում են։ Մնացած ուժերին փորձում են ուշադրությունից դուրս թողալ, նաև մեդիայի տեսանկյունից, որ ինչ էլ լինի, որ 21 թիվը կրկնվի։ Մենք է մտել ենք, ասում ենք մի րոպե, այս 21 թիվը չենք թողալու կրկնվի։